Ապարտել են բոլորը, հիմա ես դատապարտում եմ, հարցը դա չի։ Ընդդիմության դատապարտելով հարց չի լուծվի, դատապարտողը պետք է լինի պետությունը։ Այստեղ պետությունն է ներկայացված, պետությունը ներկայացվում է կոնկրետ այսօր քաղաքական ուժ, եւ այդ քաղաքական ուժի առաջնորդն է պարտավոր այդ բոլոր հարաբերություններն այնպես տանել, որ մեր երկիրը այսպեսի նսեմացված, նվաստացած վիճակով չլինի, որ մեր հետ այսպեսի համահարանքով խոսի։ Ընդդիմությունը եւս պետությունն է ներկայացնում, պարոն Ռուստամյան, ասում են, որ թող ընդդիմությունը լինի։ Ընդդիմությունը ներկայացնում է պետություն, քննադատելով իր երկրի իշխանություններին, եւ այն ինչ որ հիմա ես ասում եմ, այո, ոչ թե լավ քյանքից ելնելով, այլ ասում եմ, որ այս իշխանությունների թեթև ձեռքով մենք հայտնվել ենք այս վիճակում։ Ընդդիմության ասածը սա է։ Եվ այդ ասածը բայց ունի իր համապատասխան արժեքը։ Գիտեք, կա պաշտոնական քաղաքականություն, պաշտոնական տեսակետ, որը չի արտահայտում ընդդիմությունը։ Անկախ պաշտոնական տեսակետից ամեն դեպքում ընդդիմությունը պատրաստում է դու կամ ձեր գործընկերները որևէ ելույթ ունենալ հրապարակային խոսքով։ Հիմա ես ինչ եմ անում, հրապարակային ելույթ չեմ ունենում։ Դե ի՞նչ ամբյոն չի, ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերությունի որտեղից խոսենք, հիմա դա է կարևորը։ Հիմա ես նորից ասացի, ես տեսակետը հայտնեցի, չէ՞։ Իմ կարծիքը շատ հստակ ասացի։ Նորից եմ կրկնում, պետք չի ստեղ ընկնել մանգալ Լուկաշենկոն, ում դրդումով ասեց, Ռուսաստանն արդյոք այդ կարծիքին է թե ոչ։ Ես ասում եմ, մենք ինչի թույլ տվեցինք, որ մեր հետ այդ տոնով խոսեն։ Իմ համար սա է կարևոր, եւ որպես ընդդիմություն, ոչ միայն որպես ընդդիմություն, որպես ժողովուրդ, մենք պետք է մեր արժանապատվությունը գտնենք, թե չէ։ Մեր արժանապատվությունը ոտատակ տված տանում են այսօր իշխանությունների թեթև ձեռքով։ Ում ժամանակ, երբ որ հապկի դեթով պատասխանատվության կանչի, թող վերկենա հայտարարություններով հանդես գա եւ դրան adekvat պատասխան տա։ Դրան adekvat պատասխան մենք չենք լսել։ Ոչ միայն ասում եմ, Լուկաշենկոյի ասածները հլա շատ մեղմ են։ Բալիևն ի՞նչ է խոսում։ Օրնիպուր ի՞նչ անուն ապա մեզ անվանում։ Եվ հենց իրեն Փաշինյանին ինչպիսի համահրանքով է վերաբերվում։ Պատասխան լսում են։ Այսինքն մենք չենք տեսնում, որ կորցրել ենք մեր երբեմնի հեղինակությունը, այս է խնդիրը, եւ այդ հեղինակությունը կորցրել ենք, այո, այդ պարտվողական իշխանության ներքո նորից մեր երկիրը որպես ղեկավար պարտվողին դնելով եւ շարունակելով։ Ոչ ոք չի հարգելու այդպիսի վիճակ։ Դա նույնը ասել են նաեւ այլ նախագաններ, չէ՞, հենց նույն հարևանն ասել, ասում է, ինչի՞ս եք դժգոհում, այդ ժողովուրդը ընտրել է ձեր պարտվությունը արձանագրված անձին։ Ուրեմն իզուր տեղը մի խրախուսեք, որ նրանք նորից փորձեն իրենց կենսական շահերը հետապնդել։ Այդ ժողովուրդը, չի, ինքը համաձայնվել է, որ պարտվել է։ Բայց եւ դրա համար ունի այն հիմքը, որ ժողովուրդը ընտրել է այս պարտվողը անձին, չէ՞։ Պարոն Ռուստամյան, հնարավոր է, որ